Всё, գնաց սթրիմը, բարև բոլորին։ Բարևներ, Ժողովուրդ ջան։ Մի քիչ սպասենք մարդմուտ հավաքվի։ Տենանք ինչ ենք անում այսօր։ Եվրոպա լիգա խաղանք, լիգա Չեմպիոնների լիգան դզել է, Չեմպիոնների լիգան խաղանք։ Հա, մեկին ես ուզում եմ տամ լիգայի admin, բանը, ինչքան է քո ռեյտինգը, ես ունեմ կտամ։ Դեցը կամերա գլավն է, օվիտաբլին։ Հեսա կտամ աղբերը, սաունըտ գրի, հեսա ես կտամ լիգա admin, որտեղ մեկ-մեկ մորանում եմ ես տուրնիր սկսեմ, մտնես դու սկսես։ Լմետ, այսեպտի կպնենք։ Որո, արջի պապիտիս չկարացանք, ոքեյ, բարև որ նորա միաց է, հա, հեսա կտամ FSB։ Նլև էներգիաս հետ տուր։ Ահա։ Լայքերը չենք մոռանում, Ժողովուրդ ջան։ Մի քիչ առաջ եմ հելել, մինչև վրջ եմ զարթնե։ Yeah. Արա դե լավա չորդ պապիտկա կա։ Всё։ Հազիվ։ Բարև Ժորժ ջան, բարև բոլորին, ով նոր եմ այս սթրիմերին։ Նորից եմ ասում, լայքերը չենք մոռանում։ Ժետոն Եվրոպի։ Հա, ես պետքա ցույց տամ ինձ ով է պակի ծնգե։ Երեք ինձ ով է պակի ծնգե։ Ժորժ, հեսա եկեք սենց 20 լայք դզեք ու իրար հետ խանք, որտեղ ես հիմա ուզում եմ մի քիչ չեմպիոնների լիգա ու միրավոյ տուրնե խամ։ 20 լայք դզում եք ու իրար հետ խամենք։ Նայեք ինձ ով է պակի ծնգե, գազդան խաղացողա, 96 pace, հեսա ուսլինը կզորցնեմ, 89 լովկը, 7-ին ուդար, 81 պերադաշ, կարճի գազդան խաղացողա, երեք Սաբիտյան խաղալու ցանկ է։ Հեսա ուժեղացնեմ, ատակ կա հեսա։ Ուժեղացնենք, թող ուժեղանա։ 87 RR, շատ լավ, ես կուզենա ինձ իմ այդ լավ ցենտրալնի պոլոզաշիտնիկ, իմ մոտ Վերետուն լավն է, բայց Տրուտմանն ու Ֆեբասը այդքան էլ լավը չեն, բայց փող հիմա չեմ ուզում ծախսեմ խաղացողի վրա, հենով եկալ, չէ հենով եկալ եմ, ինչ անեմ։ Եկեք, ես մի հատ կոմանդա նիձելի պակ ունեմ, եկեք բացենք, հարցերով բանով չէ, ուղղակի սովորական բացենք։ Մի հատ կոմանդա նիձելի պակ ունեմ, հեսա։ Ահա։ Ով կարանգնի, Հավերց, Պրոմես, ճիշտ այդքան էլ լավ կոմանդանի ձերի չի, բայց դե ճանդում են։ Բացենք տնենք ինչ անգնում, 66, 72 ու 79 սան է, ինքը մեր թիմը ուժեղացնում են, հենց որ Ասնովայից խաղացող ընկավ, դա շատ լավ է։ Մեր պաշտպանը 70, չգիտեմ, չեմ հիշում քանիս էր, բայց թուլոտ էր ինքը։ Սանեն հեսա Ուսլենյան պետք է որ հա ունենա, հեսա Սանե Ուսլենյան արագի մեջ ուժեղացնենք։ Այդ ժետոնը որտեղից։ Ինձ շուտվանից էր տվել, ժետոնը հեսա երևի երկու շաբաթա պայել եմ։ Ուսում եմ հիմա 8-3 կանանք թիմը հանենք, ուղղակի տուպից չանել, FIFA-ն մեծ։ Չէ, ինձ Սանեն էլ է լավ։ Սանեն էլ է լավ հմի։ Ինձ կարևորը սենց ուժեղ խաղացողներ են գնեն, թիմս ուժեղացնեմ։
որ ես Չեմպիոնների լիգան խաղամ, ինձ լավ նագրադեք տա։ Մի հատ է կարանք զորացնենք ու ինձ թվում է 80 արդեն այդ հիմա։ Բարև ախպերս։ Լավ, մերսի շատ։ Так. Всё։ Essence, սա 8-3, արդեն 8-3 ենք մենք։ Մեզ մնում է, ասում եմ, թույլ դիրք, PV-շնիկին կուզենայի փոխեի ես, դե դա էլ էլիտնի է, բայց դե ես ուզում եմ աջ կենտրոնական կիսապաշտպանին, աջ կենտրոնական կիսապաշտպան եմ ես լավ ուզում։ Դե սա բանը, դուք հələ մի քիչ լայքերը բան արեք, հեսա այդ Եվրոպա լիգայի ժետոններով ինչքան է պակ կարամ բացեմ, վայթեմ Եվրոպայի լիգայի ժետոնով 3 հատ կարամ բացեմ։ Հուսով եմ դեմ չկլինի, չէ՞։ Ռեկլամ նայեմ, որ այս Սաբիտյան էլի խաղանք։ Հուսով եմ դեմ չկլինի, որտեվ էլի աճողներ հաշվենք։ Շանս դեռ հետի մեզի չի օգնելու, չեմ անել։ Ունենք 30 աճող, չէ, իմաստ չկա ռեկլամ նայելու հիմա։ 30 աճող ունենք, 3 հատ պակ կարանք բացենք ու ես հուսով եմ, որ գոնե մեզի մի հատ էլիտնի խաղաց դուս կընկնի զաշիտնիկ, բեսան պետք է։ Բարև որ Ժորժան նույնիսկ ասում 20 լայք դզում եք ու միասին խաղում եք։ 20 լայք։ Այսինչ այս գրուպերներ փոխում։ Բոլոր խաղացողները հելնում են լիգայից։ Ախպերս ես եմ հանում։ Ով որ 79-ից ցածր է, ես սաղին հանել էի։ Հա հարցերով կանեմ։ Ով որ 72 դե 72 կար, 69 կար, բան սաղին հանել եմ ես հերթով։ Պահում է ինչ անը, իմաստը պահելու։ Так, սիվեկալ ենք։ Ըհը, 180-ն է։ Բացենք ես մի սամացվետեր բեսամփ եմ հավաքում։ Նայեք, քանի որ FIFA-ի սկիզբն է, խաղացողները շատ թանկ են, դրա համար փողով չեմ առնում խաղացող։ Սամացվետերն ուզում եմ հավաքեմ, որ տոծիների ժամանակ մի հատ կոմպլեկտ առնեմ ու ուժեղ ձևի խաղանք։ Նեցոր սամացվետերը հաստատ չեմ ծախսելու, հիմա գնում ենք Չեմպիոնների լիգա, մի երկու հատ վսատակա խաղանք ու գնանք արդեն Եվրոպա լիգայի պակերը բացենք։ Եկեք երկու հատ վսատակա ու գնանք Եվրոպա լիգայի պակերը բացենք։ Լայքեր չենք մռան, դայց է, մի լայք ու հաստում ենք 10 լայք, 20 լայք հենց հաստում ենք, բաժանորդների հետ խաղում ենք։ Ստրիմը տևելու է մոտրապես մի ժամ, Ժորժան, այսօր շատ չեմ կարա։ Մի ժամ է տևելու, եթե Իրիգունը կանեմ, Իրիգունը ստրիմ կամ 86 ուկրաինա-ռուսական թիմը։ Ես 6000 սամացվող, ոնց եք դուք այդքան շատ հավքեր չեմ ժողում, վրոձի քիչ չեմ խաղում FIFA Mobile, բայց ոնց եք այդքան հավքում։ 87 սաստավ, 6000 սամացվետ, ոնց։ Ակի չեմ ջոգում, ինչ պետք է անես, որ տես բան լինի, տա։ Ներլարի 86 թմիկ կարի։ Վայ հորես արևես ինչ արեց։ Կարանք հանգիստ 2-2 սարքենք հաշվում, հիմա արդեն ինքը երրորդն է խփեց։ Խփենք երկրորդը, բայց դե ինչքան ժամանակ կորցրինք։ Վախ։ Ապրի Լևինը, չոտքի պահի եկավ, ուղղակի հələ կրվում ենք։ Հələ կրվում ենք որն է, այս մեծ կոնտրատակա է տալու։ 5-րդ գոլը կերանք, չէ, կարված է։ Հա, միրահա դու վսատակա ես շատ խաղում։ Ես հələ վսատակա չեմ խաղում։ Արես գրիպերի տվեց։ Առաջի կրված խաղը։ Ավ, կերեք մի հատ խաղանք, գիտենք պագերը բացենք։ 2-2։ Տաս լայք Ժորժան, եվս 10 լայք ու խաղում ենք իրար հետ։
Եթե հասնեք մի ժամվա ընթացքում հավաքեք, ես նորից եմ ասում, սիրում մինչև 12-ն է տևելու։ Հիմա էլ 85, ես չեմ ժամում, ստեղ ոնց է սապերնիկներին ընտրում։ Բարև Ժողովուրդ ջան, նոր եմ միացել։ Ոնց է սապերնիկներին ընտրում, չի կարա ինձ հավասար ռեյտինգ տաս դե։ Ու երկու ռեյտինգի տարբերությունը այսքան բան է անում։ 50% կիսադաշտություն սկսելու ատակեքը։ Բարև աղբերս։ Լայքերը չենք մոռանում, Ժողովուրդ ջան։ Նորից եմ ասում, 20 ով նոր եմ միացել իրան, 20 լայք ու խաղում ենք միասին FIFA-ն։ Ստե պատաչ ես հանում, ուստե Լևինը պիտի հասներ, մի գոնե ծյուրամը, այո։ Մինչև մեկան, ես չախպեր չեմ, մինչև 12-ը։ Խփածդ քեզ ուտի։ Վախ, հարեսի շպահ կորցրինք։ Այդ լեշ լավ չէ, որ ռանդոմ է։ Մի հատ է սիգնալ ինտերնետը պլախոյ բան։ Արա հասկացանք։ Երկու շտանգը խփինք։ Խնդրում եմ էլի ախպերս դե արա երկու հատ ատեշտի մամեն չխփինք արդեն 4-2 կրում էինք։ Okay, երկու հատ վեկալանք ու երկու հատ ատեշտի մամեն չխփինք։ Հիմա արդեն բարձ է, չէ՞ ենք կրվում։ Մարդ կա, կարող է զարդես տա ու թույն նագրադեք հտալի։ Հա նեշ որ զարդես ինձի պետք է, բայց մեր ռեկլամ ու բանով մեկ-մեկ մտնում անում եմ էդի։ Կարճի հեշ լավ չէ, լավ երկու խաղ կրվանք իրար վրա, լավ խելիք տանք պակերը բացենք։ Ուդարով չխփեմ, լավ, սա կփորձեմ, ես պրինցիպի չգիտեմ, դժվար կլինի համը, բայց սա փորձեմ։ Կսանատը սամացվետ։ Այս ինչա։ Չէ, վստատը բան չեն խաղում։ Այս է սպիսակ դրուզիայի, հա։ Բայց հիմա չեն խաղում հաստատ։ Ով 80-ից բարձր է հիմա ընդունում եմ, ով 80-ից հազարը ժամանակ եմ տալի, որ շատացնի ռեյտինգը, լավ կերեք հարցերով բացենք պակերը, օքեյ, ոնց որ ասել էիք։ Ուրա պակը։ Էսա։ Մարդամին դիելի գա, էսա կտամ մաղպես, կտամ հեսա, համպերի։ Նավ եկեք առաջին հարցը, գրեք ասենք 3 հատ բրազիլացի, ովքեր խաղացել են Բարսելոնայում։ 3 հատ բրազիլացի ֆուտբոլիստ, ովքեր խաղացել են Բարսելոնայում։ Հա, 80-ից բարձր ցանկացած մարդ հիմա կարա մտնի։ Գրեք 3 հատ բրազիլացի ֆուտբոլիստ, ովքեր խաղացել են Բարսելոնայում։ Games World, ճիշտ է, Wonderful Football, խավին իսպանացի է։ Neymar, Artur Rafinha, ճիշտ է։ Games World, առաջի պակը գնաց, խնդրում եմ, ինձ դուր RR-ային, կամ թե Di Marian էլ է բեսամպես, բայց ես RR եմ ուզում։ Ես RR եմ ուզում, դավայ։ Այո, ջան։ Who դզից։ Արա ջան։ Ջան, արա, ում որ ուզում էի, չոտկի կպավ։ Չոտկի, սյո ես ամբախտ չեմ։ Այո, RR-ա։ Էկտոր RR-ան է մեզ ընգնում Ատլետիկոյից։ Չոտկիա։ Մերսի աղբերս, ապրիս Games World ջան։ Այսքանից հետո ես քեզ ոնց չտամ, ադմին, ուր ես, FSB, էսա, կտամ, ուր ես, FSB, այսքանից հետո ես քեզ ոնց չտամ, ադմին, так, ուր է FSB, հեսա FSB, զելեց ադմինը,
Всё, դու admin ես ախպեր, շնորհավոր։ Ay դզեց։ Շելա 8-3 6 6 možozorությունում ձևը հելնի։ Շատ լավ, մանա մեկ էլ որ դիմանիային անենք, вообще բոմբ կլինի։ Երկու հատ հա կարանք, թե 3 հատ կարնանք հզորացնենք։ Դե արագ ես ուստենի է պարես ինձ տանտամ։ Հա 3 հատ կարանք հզորացնենք մինչև 3-րդ տուրովին ուստենյան։ Բարև վլաս ֆուտբոլ ջան, ախպեր էս ինչ բաներ բացողեցիք նոր միացողները, ում պակից հանեցինք։ Ինձ լավա մանգա 89 ռեյտինգ, հա դա են անցած սաբից 84, արդեն 84-ա մեր թիմը, գազան ձևի հանում ենք։ Էրերա, չոտկեր, ուլը 2 հատ պակ ունենք բացելու, ստեղ ինչեր են։ Դա վսատ 20 լայքից վսատեք ժողովուրդ ջան, հավե մի ուղարկեք զապրոսներ։ 20 լայքից։ Գնացինք երկրորդ պակը Եվրոպա լիգայի։ Հիմա մեր միակ նպատակը լինելու աղակի Դիմարյան ու ոչ մի ուրիշ խաղացող, մենակ Դիմարյան։ Լավ, եկեք հարցը մտածեմ, ասեն գրեք օրինակ Ռոնալդոից, էլի պորտուգալացի ֆուտբոլիստ, ով որ խաղացել է Սերի A-ում, սենց հարց։ Բացի Ռոնալդոից ֆուտբոլիստ, ով որ խաղացել է Սերի A-ում, պորտուգալացի էլի ֆուտբոլիստ։ Բացի Ռոնալդոից պորտուգալացի ֆուտբոլիստ, ով որ խաղացել է Սերի A-ում։ Բացի Ռոնալդոից ֆուտբոլիստ, ով որ խաղացել է A-ում, պորտուգալացի ֆուտբոլիստ։ Joao Cancelo, Games World, ճիշտ է, բայց ախպերս հələ քել դրանք էլի։ Բացի Joao Cancelo-ից ուրիշ տարբերակ։ Եթե ինչ-որ մեկը գրեց, հիմա մինչև 15 հաշվեմ, Games World ջան, որտեվ անցած քո խաթր եմ բաց։ Եթե 15 վայրկյան հնցում ինչ-որ ուրիշ մեկը գրի ուրիշ պորտուգալացի խաղացող, կփոխեմ։ Թե եթե չէ, էլի Games World-ի համար կբացեմ։ Գնաց 1 2 3 4 5 6 7 8 ոնց որ դժվար հարց եմ հա տվել 10 11 12 14 15 պես մեդալ չէ Սա Games World գնաց քո երկրորդ պակը ու լիքը Սիլենյաներ վատ չի հավատա ինձ Սիլենյաներ մի այլ տիպի պետք է այս էլ է շատ լավ ու մեզ մնում է վերջի պակը Էրերան ընկել է ես արդեն գոհ եմ Так, ինչ է լավ հա ու եկեք երրորդ հարցը տամ ուսով եմ պատրաստ եք երրորդ հարցին պատասխանելու գրեք երկու հատ արգենտինացի ֆուտբոլիստ, ովքեր հիմա խաղում են PSG-ում։ Давайте, երկու հատ արգենտինացի ֆուտբոլիստ, ովքեր հիմա խաղում են PSG-ում։ Երկու հատ արգենտինացի ֆուտբոլիստ, ովքեր հիմա խաղում են PSG-ում։ Անխել Պերսես, չգիտեմ տենց խաղացող Paredes Di Maria, так Lo Celso Paredes, Lo Celso-ն հիմա PSG-ում չի, так Di Maria Areola, Games World ջան, գիտես, էլի սպասում ենք։ Լավ, քելեսի հաստատ Games World-ի համար չենք բացի, որովհետև Պերսես ով է, չեմ ժողում։ Di Maria Paredes Ավետ Սիմոնյան, ճիշտ է։ Այս պակը Ավետ Սիմոնյանի համար կլինի, որովհետև Games World ջան երկու հատ պակ երրորդն է քո համարն է, դա արդեն Միշպերեբոր կլներ ու մեզ ընկնում է Fisher, որին ես ունեմ ու որին ես կարամ երևի թե ծախեմ։ Так 4 հատ զապրոս, դե որն է, ինչ որ մեկը լիգայի է, ահա։ Так 88, օ։ Շատ լավ է։ Ժորժ ջան, մտեք, ով որ լիգան չի խաղացել, մտեք խաղալ, որ կրենք։ Ես էի ճիշտ գետը ուղղեցի անունը։ Չէ, ախպեր է, չէ, մի սապշինյայի մեջ պետք է գրեիր։ Տենց չինի, մի սապշինյայի մեջ պետք է գրեիր։ Fisher է, չէ, ազգանունը նրա։ Fisher։ Ուսով եմ էտա։
Բա ինչ շուտվեց արա 8-3։ Բարև Աշոտ։ Так ոնց է գրվում։ Ֆիստեր։ Կներեք։ Ուսում կբերի սենց, չէ՞։ Ինչ եմ սալ գրել։ Անի ինչ եմ սխալ գրում։ Արա, լուչը սրան գտնեմ էլի ես։ Лучше сран ես մանգամ, թե չէ սը ներվանել եմ, так, странно, состоянка Данյան, ուրա, սը Դանյա, Էրիքսենն ա բերելու, կարող ակի Ֆիշերին կում չկա, ժողորդ, ձևը ռինկում չծախվի, գրիբ եմ մի քիչ աշես, վսյո, լավ, ավե ժամանակ ենք բանում, նալ Ջոնի Էվանսը կծախվի, իշքանով կծախվի, ռեկոմենդոյումեցյանը, ռեկոմենդոյումեցյանը չկա ես հայվանի համար, լավ, վսյո, դե հետո կծախենք, հետո ինձ թմա կլնի, բայց RR-ը արդեն բոմբա, որ մեզ RR-ը անգի, էտ արդեն բոմբա, չոտքի է, հիմա մեր ամենաթուլ դիրքը, այսինքն որն անք են մնում, դե Վերետուն ռեյտինգը ցածր է, բայց ինքը շատ լավ է խաղում, Վիլյամն էլ նույն վիճակն է, մեզ մի հատ լավ էլզեշնիկ է պետք, մի հատ բեսամբ լավ էլզեշնիկ է պետք, եղավ Աշոտ, լավ, եկեք մի քիչ հետ հանգ բան անենք, եկեք սենց, անց 21-ա, բարև Արման, եկեք սենց 5 հատ չեմպիոնների լիգայի խաղ եմ խաղում ու բաժանորդների հետ խաղում եմ, համաձայնեք ժողովուրդ, 20 լայք չեմ ուզում, ուղղակի խաղ եմ խաղում չեմպիոնների լիգայում ու բաժանորդների մտնում, եթե տենց համաձայնեք, իսկ եթե արագի մեջ հավաքեք 20 լայք, մի անգամից կսկսենք խաղալ, հասկացաք, այսինքն եթե այս 5 խաղի ընթացքում դուք 20 լայք ասենք երրորդ խաղի կեսային դզեք, էլ 4-5 խաղ չեմ խաղ մրտ կպած միրավոյ տուրնեխա, տես 10 միլիոն փող այլում, ախպերս եղավ, ոգի ջոգում ես, մի եսի մինչ ժամանակ չունեմ ես, որ կանեմ հասցնեմ խաղում, ես ու մի անկազատոր ես կիրակին է, այն այսօրվա վրով պլանավորած էլի բանն եմ, իրիգունը պտի գամ, իրիգունը մի քիչ խաղում, բայց իրիգունը ուզում եմ ես FIFA տնի էլի ստրիմ անեմ, այսինքն ջոգում ես, չեմ հասցնում, Ֆիշեր, մենք RR-ը ունենք, չենք մոռանում, մենք գազան Ֆիշեր, սաղ չոտքի արեց, Պադաշ, տե սանեմ տի խպի, տելի շտանգա, իշքան եմ ես շտանգ են խպում, RR-ը առաջին ուդարը ու էլի շտանգա, երկրորդ ուդարը գոլ, չէ լավ, դե տշիտ հետ, 3-1 ենք կրվում, չեմ կարում արեխի, չեմ կարում կրեմ, չեմ ջոգում, երևի նոր եմ հել է, չգիտեմ դրանից չեմ կարում ինչ-որ կենտրոննամ, ինչ-որ բան անեմ, չգիտեմ, խելացի եմ մտածե, բարև ախպերես, հլը, չէ լավ, Ֆիշեր, Էսի պտի խպեր ինքը, էսի պտի խպեր անպայման, Ֆիշեր, էլի Ֆիշերն է, չկարացավ դնի Լևինին, так, Պեսամ քիչ ժամանակ ունի, մետ ատլիշնի տուր, այո ատլիշնի տվեց, Վերետու, խնդրում եմ, Վերետու, Մենք թե չխպի 5-րդը լավ կլնի, Всё, չոտքյա, հազիվ, կամբեկ արենք, մի ձև կամբեկ արենք ու 10-10-10 չոտքյա, Так, այդ Աբանյան չեմպիոնսից ես պտի որ արդեն ունենամ նորմալ, որ կանամ մի բան վեգալեմ, այո, արդեն կարանք մի հատ 70 պլյուս չեմպիոնների լիգայի խաղցող վեկալենք, մի հատ է կարանք 10 հատ ուսլինը վեկալենք, ճիշտ է, ես իմ թմի խաղցողների վրա մոռացա ուսլիները դրամ, Fortnite Mobile նկարի, չէ Fortnite Mobile ես չեմ սիրում Fortnite Mobile, չի դզում մի այլ տիպ, օպտիմիզացիա չկա,
մի քիչ կտրտում է 15-20 րոպե խաղում ես հեռախոսը սկսում է վառել է։ Բոլոր թիմը տենց է անում։ Երկու հատ ուս լինեն, հա չեմ կարա ինչ որ խաղացողներից մեկի ուս լինեն, շկրինյարը նկարամ հզորացնեմ, եկեք հզորացնենք։ Արդեն 4-րդ տուրովին։ Ֆիզ подготовки շկրինյարի շատ լավ է։ Դա Всё, ոչ մեկի ուս լինեն չեմ կարա հզորացնեմ։ Իմ դուրը այս թիմը մի այլ տիպի գալիս է, մի այլ տիպի։ Բայց հələ չեմ ուզում տրենիրովочный опытով ինչ-որ մեկին հզորացնեմ, չգիտեմ, ինձ թվում է պետք։ Abonent champions, դա ինչ կա вообще։ 6 էներգիա, 6 էներգիա, 15 ստեն 8 էներգիա, 15 էներգիա։ Չէ, հետաքրքիր բաներ չկա։ Այս դրա վրա մի ես ինչ հետաքրքիր բաներ չկա։ Իմ ամենասիրած խաղը ընդհանրապես։ Դե ես բանը FIFA եմ շատ սիրում, բայց կոմպի վրա։ Games World ջան, ախպերս, պալիտ մի արա, ապագայում ամեն ինչ կլինի։ Պուբ խաղում ես, պուբ մոբայլ հա խաղում եմ, բայց պուբ քեսա քաշելու եմ կոմպիս վրա։ Հեսա FIFA 20-ը կառնեմ, մոտագա վախտերը։ Չէ, ժողովուրդ, թիմ նայելու հավես չունեմ ընդհանրապես։ Ձեր հետ խաղամ, բայց թիմ նայելու հավես вообще չունեմ։ Էլի 84-ի հետ գցես, լավ է։ Որը ով է 3-4-3 սխեմա խաղում։ Շանս կարող է հարմար է իրան տենց, բայց 3 պաշտպանող սխեմով է խաղում։ 3 հատ կենտրոն պաշտպան ջոգում եք։ Ճիշտ է, ես կիսապաշտպաններին չեմ կարող անցնեմ, բայց դե։ Բայց իր ֆլանգերը ոնց որ բաց լինի մի քիչ։ Արա։ Վայ հորս անեմ ինչ։ Տանկյոն։ Չէ, ախպերս, տանկյոլային ժամանակին եմ խաղացել, հիմա այլ տիպի չի դզում էլ։ Հիմա կա տանկյոլային ակաունտը, մեջը 300,000 կրիստալ է կա, ուղղակի չեմ խաղում ես։ Ֆիշեր, չլավ։ Ֆիշեր երկրորդ պապիտ կա։ Չլավ նորից։ Պատաչ 29։ Ուդար։ Ծուրը։ Ծուրամ։ Պաս։ Ռսպաս ես ինչ հերը չեմ կարում։ Գոլ անեմ կախի։ Отличный момент չեմ կարում խփեմ։ Ժամանակ отличный момент ես չեմ կարող խփեմ։ Ես ինչ պետք է անեմ, թե отличный момент չեմ կարող խփեմ։ Նայեք, էլի отличный момент է տվել։ Խնդրում եմ, Ֆիշեր խփ։ Էսի պետք է գոլ լինի, էսի պետք է գոլ լինի։ Վերետու։ Օրելի քամբեքա տիպը բան արենք, հա։ Սորա դրելի քամբեքա տիպ բան։ Բարևոր օվերնորա միացե։ Մարդ սկսի արդեն մի լիգայի վրա կենտրոնանաց, թե չէ սիկրանստը 0 отличный չի տալիս։ Հա, այդ պավ, հա։ Հա մի լիգայի վրա կենտրոնանամ, բայց ինչ անեմ, էլ տանք ինչ խաղացողներ անգրում, ջոգինգ, երևի իսպանական հավաքեմ։ Ես շատ էլի ինտերնետը թքեց արա։ Ստե արդեն ինչ ենք, top 89-ը հա էտի բանը, այս իմ ուռովինների համար լնայեմ սա 89, 88, 87, տեսա նայքս, տեսաղ իմ ռեյտինգ են համարյա տեսաղ իմ ռեյտինգ են համարյա Առաջի տեղինն տալիս է Դելի Ալի, Դե Յոնգ Այսինքն եթե top 10 մտնեմ Դե Յոնգ եմ ստանալու ես 30 ժամ ունեմ Պրեմիեր լիգան դժվար 2 միլիոն փող ունեմ լավ ֆուտբոլիստ չեմ գամ հա պրեմիեր լիգա չէ երևի ստիկի իսպանական հավաքեմ հենա RR-ն ընկավ Այն ժողովուրդ Ֆիշերը չէ Ֆիշերը բանից չի իսպանականից չի Չգիտեմ կամ իսպանական կամ ուրիշ բայց երևի իսպանական մեծ հավանականություն կա որ իսպանական Բարև որնորը միացել ըհը 8-6-ի դեմ ընկանք կենտրոնա նմենք 16 լայք ժորժան ասում եմ ինչքան շուտ հասնենք 20 լայք այնքան շուտ կխաղամ ես ձեր հետ սերիան այդքան հետաքրքիր չի լինի հա մտածում եմ բայց դե ջոգում եմ որ Ռոնալդո տես բաները շատ թանկ են դե ուրիշ ինչ կա
Ուժը խաղացող սերիայից ես հիմա չունեմ։ Այսինքն հա ունեմ շկրինյարը, բայց լուչը երերա չեմ շկրինյար։ Ժողովուրդ, ասում 20 լայք նոր, 20 լայք ու խաղում ենք, 18 լայք արդեն։ Մորթած այդում եք, սա երրորդ խաղն է արդեն։ Երրորդ խաղ բան առաջ երկուսը կրեցի, երրորդը կկրվեմ երևի ամենայն հավանականությամբ, որտեղ շատ ուժեղ սապերնիկ է։ Բա Հենոն, հա մենակ Հենոյի խաթր չեմ հավաքելու, Հենոյի ռեյտինգն է 7-ին է։ Նա մի լայք մնաց։ Չէ 80-ը։ Ի՞նչն է 80, Հենոն։ Հաստատ։ Դերմուն ուժեղացրել են։ Всё 20 լայքը դզիկ, արդեն կարաք զայվքիք ուղարկեք։ 5 խաղ երևի ընդհանուրով խաղամ։ Ամենաառաջին ով զայվ կողարկի այդ եմ խաղալու 5 խաղ խաղում ենք ու всё։ Մարդեր կոպես եղավաշ։ Տանկիս այդ չէ ախվերս չէ։ Ես մինչև մախոին ստուգեմ, դուք ժամանակ ունեք զայվքիք ուղարկեք։ Քիթարյան 7-ին ախպերս, ինչ ես ասում 80։ Ես հիշում եմ էլի, որ ինքը 7-ինն է։ Տեսար ախպերս։ Բարև, որ նոր միացա։ Ես ասում եմ 7-ինն է մխիթան ու բեսամ թանկ արի։ Ասպասի, գնանք 80 կարող է։ Չէ ախպերս 7-ինն է, ես ասում եմ, ես հիշում եմ, որ 7-ինն է։ Так, ամենաառաջինը, հա, միակ զապրավկեն հələ որ հերանդ ուղարկե, մենակ Դրուզիա ուզում ընդունվի արմավետը, բայց Բեսամp ուժեղների դեմ չեմ խաղա, ես նորից եմ ասում, լիգայի զայրքիքը հեսա կնայեմ։ Ասենք 86 բարձրից հետ ես դժվար խաղամ, 87-85 հետ դժվար խաղամ։ Պես 2020 Մայքլ Աբիեփը բան անելու ես քաշեմ մատ։ Չէ, Հոլանդիայի առաջնություն չեմ ուզում։ Չորս դասը 82։ Ոնց կարամ ուղարկեմ, չգիտեմ ախպերս ես ոչ մեկի չեմ ուղարկել, չեմ կարա բացատրեմ այդ ոնցը։ Մենակ ինձի ուղարկում են, հəl տղեկ գրեք չաթումով գիտի ոնց են զապրոս ուղարկում խաղ խաղալու։ Մենակ չկտրտես։ Ժողովուրդ, բայց աշտեք վսատակայի զայավքի կրգեք։ Աշտեք վսատակայի զայավքի կրգեք ինձի։ Չոտքի равноэкран չի դզում մի այլ տիպի։ Որտեվ սենց է աշխատում։ Նայեք, պասը սխում ինքը եբ տվեց։ Նայեք, սխմել եմ պաս չի տալի ես։ Չէ, այս равноэкран ապուշությունը հաստատ։ Գոլ, այո, դաժե կարացանք խփենք։ Սկսի դե։ Չէ, Ժորժ ջան, վսատակա, մենակ վսատակա խարգեք равноэкран չտեսա ոգի որ равноэкран-ները չեմ ընդունում։ Չէ, լավ գնդակը։ Ասում եմ, ինքը հինադու չհանեց գնդակը։ Այնքան զադերժկա տվեց։ Նայեք, պասեմ, չես խմել, հոպ 3 վայրկյան անցավ նոր տվեց։ Քաշուն ձախ չի քաշում։ Սին դվիժենյաները մոմենտալնի չէ, զադերժկա կա, դրա համար չի դզում։ Կապ պատկած սխմեմ 2-3 վայրկյան հետո նոր անի, իսկ այդ մի միլի վայրկյանը դժը կարևոր է։
Լոքշ։ Հենց է չսիրես ես равная էկրան։ Ok, սպասում եմ աշ։ Նայեք, պաս եմ սխում եմ, պատ։ Նայեք, եկ հաշվեմ, 1, 2, 3, սպաս սխում 3 հետո 3 վարկյան հետո նոր տվեց։ Ախ, ես ես задержки ինչ եմ ասա։ Չի հելնում ստեղայից հելնում, չոտքի չի դզում ես равная էկրան։ Սաղդ վսատակի, սաղդ ուզում եք խայինք իր այդ, մտեք խանք։ Գնաց Վիլյամը։ Գնաց Վիլյամը ֆլանգով։ Օղ, ուժեղ էր։ Ներմաշներ։ Տեսեք ինտերնետը թխում է սրանից։ Սան է։ Համարյա խմեր երկրորդը։ Չէ, հաստատ равная игра չեղեք չոտքի բան։ Միշտ մոռանում որ բացի վսատակած равная игра են ուղարկում, դա չի դզում։ Չի դզում տրանտեր равная игра։ Հələ ֆինտ եմ անում, չի անում ֆինտ։ Так. Խլինք, հմինենք, պաս, արա պաս եմ սխմի։ Ох, արա, հմի բամբեշկա եմ ոտս բռնելու ես равная игра-ի задержки պատճառով։ Դե օրա պաս եմ սխմում տու։ Ես շուտ ես վազելու ընթացքում դի պասը սխմում որ ինքը տա։ Նորմալ առանց կախելու աշխատել հորեսերը մենակ равная игра խաղայի։ Նենց հատ մեկ բան անում, դզում ինձի вообще равная игра, բայց արա անտերը կախում է։ Штраф։ Արա վերջի րոպեներն է, в принципе, մնացել։ Թե խաղ, չջոգա штраф, թե խաղն ապրեց։ Չէ, штраф։ Արա ով ֆորցրեց խփեց, բայց օրա նորմալ է, բայց կրինք։ Լին, չիլնում արա։ Նավ ինչ որ ժողովուրդ վսատակը ղրկեք, չոտքի վսատակը ղրկեք։ Ով ամնավերջին ղրկի։ Zaprot taka 4 րոպե 17 վայրկյան, արդեն FSB օբշի հա։ Ախ, հա գրում օբշի, բայց արա 287-ն է, հələ սպասում եմ Զայովկան նայեմ, 287 եկես, ոնց ձեր դեմ խաղամ։ Մտեմ կարող եմ։ Չէ, ժողովուրդ ջան, թուլերը ուղարկեք, էլի թուլերը ուղարկեք։ Չեմ կարող ես ուժեղների դեմ խաղամ։ Равная игра չախվեց, մի անգամից ատկաստամ, լավ քել խաղանք։ Բայց ժողովուրդ, չէ, հանեք, ով 87+-ը հանեք։ Ռիբերին կա այս FIFA-ի մեջ, բա FIFA 19-ի մեջ Ռիբերի չկար։ Այս չի ուրիշ բան։ Սիդը չի կախում։ Ոնը գիտես որ կարաս ուդարներ անես։ Շատ լավն էր։ Լավն հələ որ։
Ֆիշերը ինձ որ մի այլ տիպի դեզում է, ես դի կարամ 100 անգամ ասեմ։ Ֆիշերը գազան խաղցող է։ Արդ ինտերնետ ջան լավ էլի բրատ։ Արա դες ծյուրամին արա ռադարի արդեն ազդում ա վրես էս ծյուրամը, արա դեբիլ խաղցող է։ Չեմ կարա աչ ֆլանգս իմ այդ ֆիշերը նման խաղցող ունենամ։ «87 ռեյտինգ չհատկացենք տալի 87 ռեյտինգ, դակտրուզի ընդունում ենք ու վսատակա, ով ա, արի, գնաց, դուք զայվ կեք հողարկեք հերթով կխանք իրար հետ, աշն է դաստուպին, ոկեի, բարև ապ, բարևի, Բարև, Մարտին ջան, այդ կաշան ասնի, չջոգա, это маш больно доступен. Ասում եմ կարող է իմ մոտ ամի բաննի տո, սպասի մոտ հելնեմ մտնեմ։ Ես համատնի դուք ուղարկեք զայավկիք ես համատնեմ տեմ կարում եմ ընդունեմ թե չէ։ Ինչ կա շոտ։ Որ արջինը ղրգի իր այդ է խամ։ Ժողովուրդ նորմալ ղրգեք զայավկիքը խամ։ Եթե չէ ես գնում չեմպիոնների լիգա խաղամ, լուրջ եմ ասում։ Գելեք ես միայն չեմպիոնների լիգայում խաղում, ինչեւ դուք զայավկիք ուղարկեք։ Всё, եկա վիդեոքդ մի անգամ, այստեղ լնայինք։ Հավասար են եկե, ես ամենավերևինն եմ ընդունում։ Ու գնաց, ազիվ։ Այսպես ենք անում, ներվանում եմ։ Всё, գնացինք։ Ով ջան, գիտես որ ստրիմը ախպերից, չի ստրիմի վաղտ կրում։ Արա no fame էլի, արա no fame։ Գնաց, всё։ Նորմալ խաղում ենք, գնաց։ 87-ի դեմ կրվանք, հիմա պետք է կրենք։ Հուսով եմ էլի։ Արես ծյուրամին ծախեք կարտոշկա տվեք տեղը, ծյուրամը բանի պետք չի։ Հրես թե ուդարը, ու էդի հարցակվողի ուդարը դուք ջոգում եք։ Ֆիշերը գնաց։ Այ ինչ է էլի։ Ուդար, ազիվ, մեկ արա, ու էլի ծյուրամը։ Ֆիշեր ջան վազի էլի ախպերս վազի, ես հետ չեմ կարա խաղամ։ Ուդար, խիստ է կախել է վսատակ են։ Արա Fifa ջան ախպերս, աշխտի։
Հիմա FIFA-ն սկսեց կախելը, ապրի Fisher-ը։ Fisher-ը գազան խաղացող է։ Այս սաղ գոլերը պետք է ես Fisher-ով անեմ։ Մորթ մնա, ոնց խփես մորթած գոլ է այդում։ Առաջ ինչ որ բան ես քաշում միամիտ։ Իստակ, նամակ եմ։ Հա, չէ։ Արա ինտերնետը քանդվով հերա բանը ոչ ինտերնետը քանդվով։ Նա ինչ բագ է 114 օփշի է բերեմ։ Ինչքան է բռնում։ Ու մի 85 ազիվ։ Հա, հովո։ Արա origin sախ փագեմ։ Թողա ինտերնետը դրանից է տանի։ Java բան սախ փագեմ, ահա։ 85, OPL կա լրիվ չոտկի հավքած է։ Չէ, ապե, չէ, այսօր դժվար կանեմ անեմ։ Ես քեզ ասի հաստատ չի։ Это что это? Levin. Normal էր։ Ապրիս։ Չէ, չոտկի ժողովուրդ, Telegram-ում կարամ աչ ֆլանգ առնեմ, այս ծոռամիրոքից արդեն ազդում է, որ ես լուրջ եմ ասում։ Աչ ֆլանգ, բեսան պարագում կարամ առնեմ, որ չոտկի խաղա։ Այս Վերետոին դնեմ ձա աչ ֆլանգ ավելի լավ կխաղա։ Գնդակը բեսան փերո է ռիվոկով իրանից գցում։ Ապրի Fisher-ը։ Էլի սկսեց կախելը, հենց 30 վայրկյան է, սկսում է կախելը FIFA-ն։ Ինետը էս անջդելը։ Չէ, ինետը չէ, հենց 30 է, անցած խայնը, հենց 30 վայրկյանն է, սկսում է կախել խաղը։ Fisher, դե խփի գազան, չէ։ Քանի խաղ ունես։ Ինչ խաղում ենք էլի։ Դա կպրծնեմ։ Մի երկու հատ խաղ մտեմ Չեմպիոնների լիգա խաղամ, պրծնեմ։ Բեր մտենք Չեմպիոնների լիգա։ Մոբայլի, չէ՞։ Հա։ Գնաց, երկու խաղ խաղամ ու պրծնեմ ստրիմը։ Լավ է, ստրիմին մի հատ բան է լավ կոնեմ, հատ գազան խաղցող անեմ պակից։ 84 Մրդաչվլանգ Լուկաս Վասկեզար։ Հաստատ դավա խաղում։ Ինձ Բեսամ Ձիշովի վարիանտ է պետք, Բեսամ Ձիշովի։ Արա, ճիշտ է, ես կարամ Բաբելին բռնեմ դնեմ բանը, աչ ֆլանգ է։ Այն Բաբելը, որի մոտ ձախ պաշտպան է, ես կարամ բռնեմ դրան աչ ֆլանգ դնեմ, Բաբելը լավ է խաղում հələ։ Հələ ես ոքի չեմ ուզում փող ծախսեմ, էլի, այդ Բաբելին եթե կանամ դնեմ, չոտկի է։ Էրերա, գնաց Էրերան։ Մորթեց Էրերան, բայց վերջում ծուրխվեց։ Ես խաղամ, քո հետ է խաղում ու всё, պրծնեմ ստրիմը։ Էլ երկու հատ չեմ խաղա Չեմպիոնների լիգան, մի հատ կխաղամ ոչինչ։ Fisher։ Չէ, հասավ վար, 3 հոգին էին հասը։ Ահա պենալը իմ սիրասնա։ Պենալը ուղղակի բռնում եք, իշխանուժում եք, մի հատ կոմ բազում եք։ Ոնց խփես գոլ է այդում։ Տրուտման, արա դե լավ էլի չէի կարում այդ նորմալ խաղացողի տակ, որ կարա ատոս տշի գոլերին։ Անցած FIFA-ում հեշտ էր ավելի։ Ստե շատ ես ներվ են անում։ Ծուրան, վերևը բացա, Fisher դու ծուր խփեց վախ։
Calvert Levin, հազիվ, պետք է որ կրենք ես խա, պետք է որ կրենք, մի հատ Fisher-ը տոշկա է դնում, չէ, չդրես տոշկա, ու անկյուններ չթողեց քաշեմ համբալը։ Նա ոչինչ, 5 աչոկնել է էլի բան։ Քելեկով է Զայևկա ուղարկել է ինչ-որ մեկը խամ, ու պրծեն եմ ստրիմը։ Ես թեփանը դու ես։ Всё, ես խամ պրծեն։ Գրածա 87 ռեյտինգ, 87 ռեյտինգի դեմ ես ինչ պետք է անեմ, սա կոնտրատակա է տալու, բարև։ Հանդես կսի, հասկացանք, всё, 87, նա, ես ինչ պետք է անեմ, ես թմիտեմ չգիտեմ, բարև, որ նոր եմ միացել, էլանք, ես խանք ու պրդնենք, ինքը զուտ ատնիշնի մոմենտներով է ինձի կրում, զուտ, այն որ զուտ ատնիշնի մոմենտներով, Բավայ Լևին դե առաջ գնա, գնա, Հակնեմ ոտասներս ուժում, Պտի փոխվես, չէ, դրան ման բան, ես USL-ում 39-ով տեղն եմ ու Ջեզուսին վեի գալում եմ, Fisher ու ծյուրամ, ճոտքի է, չենք հասնի, զև չունես, 87 ռեյտինգի շպտի անեմ ես, զուտ, են որ ատեշնի մոմենտներով, քանյատ ատեշնի մոմենտ, 5-ատ ինքը ատեշնի մոմենտ անց է, կապ չունի իդեքատն է ռեալս, էտ է իա պրոբլեմներ, 5-ատ ատեշնի մոմենտ ինքն անց է, 2-ատ ես, ասուցի, նայեք, ինքը 15-ատ ատակա է արը, ես 10 իդեքատ, Պրիտոմ ես 7-ատը սկսել եմ կիսադաշտից, ինքը իդեքատն է սկսել կիսադաշտից, Ողշմ, այսքան վեստրիմ վերջացնենք ժողոժան, մերսի որ եղել եք ստրիմին, ձեր տեր մրդոն, բոլորիդ հաջողություն ու այսօ իրիգունը ես երևի ստրիմ կանեմ, նենց որ չուշանակ, FIFA 19-ի ստրիմայրները թելնի, ողշմ, բոլորիդ հաջողություն, այդոյս, ամիգոյս,